Ողջույն սիրելի պանրասերներ, այսօր ձեզ ուզում եմ պատմել այծի պանիրների օգտակարության մասին։ Գնացինք։ Նախ ասեմ, որ այծի պանիրները ամենամարսվող պանիրներից են, որովհետև այծի կաթը պարունակում է ավելի քիչ ճարպեր, ինչի շնորհիվ այծի պանիրները հեշտ են մարսվում նույնիսկ նրանց մոտ, ովքեր դժվարությամբ են մարսում կովի կաթը։ Այծի պանիրը ունի բարձր սննդարարություն։ Հնեցման ընթացքում պանիրը դառնում է ավելի հագեցած կալցիումի, ֆոսֆորի, B խմբի վիտամինների, օմեգա ճարպաթթուների բաղադրիչներով, որոնք անհրաժեշտ են ոսկորների, մկանների, ուղեղի առողջության համար։ Նաև այծի պանիրը ունի բնական պրոբիոտիկներ, որոնք օգնում են աղեստամոքսային համակարգի աշխատանքին և բարելավում են իմունիտետը։ Նաև ասեմ, որ ունի ցածր լակտոզայի պարունակություն, դա էլ շատ կարևոր է։ Հնեցման ընթացքում լակտոզան կոտրվում է, ինչի արդյունքում պանիրը կարողանում են օգտագործել նույնիսկ այն մարդիկ, ովքեր լակտոզայի նկատմամբ զգայուն են։ Մի խոսքով, ոնց հասկանում եք, այծի պանիրները կփրկեն այս աշխարհը։ Եվ մեզ մոտ առկա են այծի պանիր կապուտ բորբոսով, այծի պանիր հնեցված 12 ամիս, այծի պանիր դասական, ունենք այծի պանիր մեղրի համով, համեցեք սեիչիս, մենք ձեզ կանենք խորհրդատվություն, ինչ է ձեզ հարկավոր, և դուք երջանիկ և ամենակարևորը առողջ կգնաք ձեր տուն։ Կարծում եմ այսքանը, էլ դեղ խմել պետք չի ընդհանրապես, պետք է ուտել այծի պանիր և վերջ։